Երբ օտարերկրյա զորքերը 20-ամյա պատերազմից հետո ապրիլի սկզբին սկսեցին դուրս գալ Աֆղանստանից, Թալիբան շարժումն ակտիվացրեց իր արշավը, որն ավելի լայն թափառավ օգոստոսի սկզբին։ Օգոստոսի 12-ին շարժման գրոհայինները գրավել են Աֆղանստանի ռազմավարական նշանակության Գազնի քաղաքը, հայտնվելով Քաբուլից 150 կիլոմետր հեռավորության վրա։ Զինյալների վերահսկողության տակ են գտնվում արդեն 10 նահանգների մայրաքաղաքներ։ Խուճապի մեջ է այնտեղ ապրող բնակչությունը։ ՄԱԿ-ի փաստականների հարցերով Գերագույն հանձնակատարի պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ 2021 թվականի սկզբից մինչ օրս Աֆղանստանում իրենց տները հարկադրված լքել է շուրջ 400 000 մարդ։ Կոչանելով հարևան երկրներին չփակել սահմանները զինված հակամարտությունից փախչող աֆղաների համար, Ֆաբիա Մանտուն նշել է, որ 2020 թվականի վերջի դրությամբ երկրում եղել է 2,900,000 ներքին տեղահանված քաղաքացի։ Երեկ կայացած շեպազրույցի ժամանակ Պարենի համաշխարհային ծրագրի պաշտոնական ներկայացուցիչն էլ խոսել է հումանիտար աղետի մասին։ Աֆղանստանում իրադրությունն էլ ավելի անկանխատեսելի է դառնում և առկայեն հումանիտար աղետի բոլոր նշանները, բայց վատթարը դեռևս առջևում է, ճեպազրույցի ժամանակ նշել է Թոմսոն Փիրին։ Այն ժամանակ, երբ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարեց, որ վերջին մեկ ամսվա ընթացքում ռազմական գործողությունների հետևանքով զոհվել է ավելի քան 1000 մարդ, 241,000-ը ստիպված լքել են իրենց տները, իսկ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն էլ հայտնեց, որ օգոստոսից սկսած 15 բժշկական հաստատությունում բուժվել է մոտ 4,042 վիրավոր, հայտարարությամբ հանդես եկան նաև Թալիբան շարժման գրոհայինները, նշելով, որ Աֆղանստանի կառավարական ուժերի վրա հարձակման ժամանակ խաղաղ բնակիչների վրա հարձակումներ ու սպանություններ չեն լինում։ Իրավիճակի սրացմամբ պայմանավորված Միացյալ Նահանգներն իր քաղաքացիներին կոչ է արել անհապաղ լքել Աֆղանստանը, օգտագործելով կոմերցիոն չվերթների առկա տարբերակները։ Մինչ այդ, ԱՄՆ-ի կառավարությունն արդեն հայտարարել էր Քաբուլում իր դեսպանության աշխատակիցների թվի կրճատման մասին։ Աֆղանստանում տիրող իրավիճակը Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը քննարկել է պետքարտուղար Անթոնի Բլինքենի, Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինի և նրա ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ, որի ժամանակ քննարկվել է անվտանգ կերպով Աֆղանստանի քաղաքացիական բնակչության ներկայությունը կրճատելու շարունակական աշխատանքները։ Ռազմական գործողություններին վերջ դնելու մասին հայտարարությամբ է հանդես եկել Աֆղանստանի նախագահ Աշրաֆ Ղանին։ Նա նշել է, որ կառավարական զորքերի և Թալիբան շարժման միջև հրադադարի հասնելու նպատակով շուտափույթ խորհրդակցություններ են անցկացվում։ Շտաբ խորհրդակցություններ են անցկացվում, որպեսզի վերջ դրվի պատերազմին, ասել է Ղանին։ Արմինե Պետրոսյան, Օրնարատվական։